Անհոր և որդվով և հոգույն սրտով, ամեն, որովհետև, որ եղբայրը կորել էր և գտնվեց, մեռած էր և հարություն առավ։ Սիրելի հավատացյալ քույրեր և եղբայրեր, հայ առաքելական եկեղեցին գտնվում է այսօր Մեծի Պահոց 3-րդ կիրակի մեջ, որը կոչվում է նաև Անառակ որդու կիրակի։ Մենք մի ճամփորդության դուրս եկանք միասին մշտապես խնդիր ունենալով մեր հոգու մեջ գտնել մեր կատարած մեղքերը և այս օրերը օգտագործելով Աստծուց թողություն խնդրել մեր մեղքերի համար, ինքնամաքրվել և ինքնասրբվել։ Մեծի Պահոց առաջին կիրակին հիշում ենք բուն բարեկենդաններ։ Աստված ստեղծեց մարդուն, բնակեցրեց Եդեմական դրախտում, թույլ տվեց օգտվել ամեն ինչից, բայց ասաց այս մեկը արգելվում է ձեզ անել, որովհետև եթե դուք դա անեք, պիտի մահանաք։ Ճիշտ է, մենք տեսնում ենք, որ արտաքսման կիրակի ժամանակ Ադամը ֆիզիկապես չի մահանում, հոգեպես է մահանում, բայց վտարվում է դրախտից։ Եվ այսօր Մեծի Պահոց 3-րդ կիրակին է, Անառակ որդու կիրակին։ Այս առակը, երբ պատմեց Քրիստոս, նախ ինքը որպես առակ ավետարանի մեջ մի ավետարան է, որովհետև երբ որ Անառակ որդու առակը կարդում ենք, դրա մեջ աստվածային բոլոր պատգամներն են, դրահանգներն են, կարծես թե Աստծո ամբողջ պատգամները դրված են այս առակի մեջ։ Ես նա պիտի խնդրեմ, որ մեր երիտասարդաց միության անդամն ունենք, երևի այստեղ է, ինքը ընթերցի այդ առակը։ Բարձր։ Մի մարդ երկու որդի ուներ, կծերը հորն ասաց, հայր, քո ունեցվածքից ինձ օգնող բաժինը մի մարդ ունի, և հայրն իր որդիների մեջ բաժանեց իր ունեցվածքը։ Մի քանի օր հետո կծեր որդին վերցրեց իր ամբողջ հարստությունը և գնաց հեռու երկիր։ Այնտեղ անառակ կյանք վարելով նա մսխեց հարստությունը և սպառեց իր ամբողջ ունեցվածքը։ Պատահեց, որ այդ երկրում սաստիկ սով տիրեց, երբ ինքն արդեն սկսել էր աղքատանալ։ Ուստի գնաց այդ երկրի քաղաքացիներից մեկի մոտ ծառա եղավ, և սա ուղարկեց նրան իր ագարակը, խոզեր արածացնելու։ Նա նույնիսկ պատրաստ էր խոզերի կերած եղջերենու պտուղով իր փորը լցնելու, սակայն ոչ ոք դա նրան չէր տալիս։ Երբ անդրադարձավ իր վիճակին, ինքն իրեն ասաց. «Քանի աշխատավորներ կան իմ հոր տանը, որոնք իրենց պետք եղած կերակուրից ավելին ունեն, մինչ ես այստեղ սովամահ եմ լինում։ Վեր կենամ, գնամ հորս մոտ և ասեմ նրան. հայր, մեղանչեցի Աստծո և քո դեմ, այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու, ինձ համարիր քո աշխատավորներից մեկը։ Ապա վեր կեցավ և գնաց իր հոր մոտ։ Նա տնից դեռևս բավական հեռու էր, երբ հայրը տեսավ նրան և գթաց, վազելով ընդառաջ գնաց նրան, փաթաթվեց վզին և համբուրեց։ Որդին հորն ասաց. հայր, մեղանչեցի Աստծո և քո դեմ, այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու։ Հայրն իր ծառաներին հրամայեց. անմիջապես բերեք լավագույն պատմուճանը և հագցրեք նրան, մատանի դրեք նրա մատին և կոշիկներ տվեք նրան, բերեք պարարտ հորթը, մորթեցեք, ուտենք և ուրախանանք, որովհետև իմ այս որդին մեռած էր, կենդանացավ, կորած էր, գտնվեց, և սկսեցին խրախճանքը։ Մինչ այդ ավագ որդին ագարակում էր։ Վերադարձին, երբ մոտեցավ տանը, երգի և պարի ձայներ լսեց, կանչեց ծառաներից մեկին և հարցրեց, թե ինչ կա։ Ծառան ասաց նրան. քո եղբայրն է եկել, և որովհետև նա ողջ առողջ վերադարձավ, հայրդ մորթեց պարարտ հորթը, և ավագ եղբայրը զայրացավ
և չուզեց ներս մտնել։ Իմանալով այդ մասին, հայրը դուրս ելավ և աղաչեց նրան, որ ներս մտնի, իսկ նա պատասխանեց. «Տարիներ է վեր ծառայում եմ քեզ, քո ոչ մի հրահանգ երբեք չեմ անտեսել, սակայն դու նույնիսկ մի ուր չտվեցիր ինձ, որ ուրախանայի բարեկամներիս հետ, մինչդեռ երբ եկավ քո այդ որդին, որը քո ունեցվածքը մսխեց պոռնիկների հետ, դու պատրաստ հորթը մորթեցիր նրա համար»։ Հայրը նրան ասաց. «Տղաս, դու միշտ ինձ հետ ես, և իմ ամբողջ ունեցվածքը քոնն է։ Հիմա պիտի ուրախանանք և ծնծանք, որովհետև քո այս եղբայրը մեռած էր, կենդանացավ, կորած էր, գտնվեց»։ Շնորհակալություն։ Շնորհակալ Տեր։ Ես խորհուրդ կտամ, որ մեր սիրելի հավատացյալները Ղուկասու ավետարանի 15-րդ գլուխն է, ինքը կարդաց անառակ որդու առակը։ Այնտեղ նաև պատմվում է երկու առակներ, 15-րդ գլխի առաջին համարում, դուք բոլորը գիտեք այդ առակները մեծամասամբ գիտեք, կորած ոչխարի առակը և կորած դրամի առակը։ Ուրեմն Քրիստոս տաղ պատմում է, Քրիստոսին մեղադրում են, ասում են, մեր վարդապետ ինչի համար է շփվում մաքսավորների հետ, մեղավորների հետ։ Փարիսեցիներն գնում հարցնում են, ասում են, Տեր ինչ է շփվում իրենց հետ, իրենք մեղավոր են։ Եվ Քրիստոս պատմում է, ասում է, ձեզանից ով է այն մեկը, որը որ ունենա 100 ոչխար, և կորցնի նրանցից մեկը, արդյոք չի թողնի անօգնական դաշտերի մեջ, սարերի մեջ կամ սարերի վրա իր 99 ոչխարը և չի գնա փնտրելու այն մեկին։ Եվ վստահաբար ասում եմ ձեզ, որ երբ որ գտնի այդ ոչխարին, նա այդ մեկ ոչխարի համար ավելի շատ պիտի ուրախանա, քան այն 99 ոչխարը, որ իր մոտ էին գտնվում։ Եվ երկնքի արքայության մեջ մեծ ուրախություն պետք է լինի այդ մեկ ոչխարի գտնելը։ Եվ որից հետո պատմում են, ասում են նաև ով է ձեզանից այն մեկը, որը որ ունենա 10 դրամ, և նրանցից մեկը կորցնի, արդյոք կրակ լուցկի չի վառի, չի փնտրի, որպեսզի գտնի այդ մեկ ոչխարին, մեկ ուրեմն դրամը։ Եվ վստահաբար ասում է, որ առավել կուրախանա այդ մեկ դրամի համար, քան այն 9, որ ինքը ուներ։ Որովհետև վստահ եղեք, որ այդ մեկի գտնելը, մեկ մեղավորի գտնելը առավել ուրախություն կլինի հրեշտակների համար երկնքի արքայության մեջ։ Ահա սիրելի հավատացյալներ, Ղուկասու ավետարանի մեջ պատմվող կորած ոչխարի, դրամի և անառակ որդու առակն է, որը որ այսօր ընթերցվեց, ինքը կարելի է տարբեր կերպ մոտենալ, որովհետև տարբեր դարաշրջաններում պատմության մշտապես խոսվել, մեկնաբանվել է այս առակը։ Եվ շատ լավ կլինի, որ դուք էլ ինքներդ կարողանաք վերցնել առակը, կարդալ, տեսնել ինչու համար է այն որդին չպատմում, կարդում էր նույն Ղուկասու ավետարանն, ասում է մի մարդ ուներ 2 զավակ, նրանցից մեկը փոքրը գալիս ասում է հայր, տուր իմ բաժինը քո ունեցվածքի, և Տերը ասում է վերցնում է ունեցվածքը բաժանում է 2 մասի և տալիս է նրա մասը իրեն, որ ասում է վերցնելով այդ գումարը վերածում է դրամի և գնալով օտար աշխարհներ այնտեղ վատնում է այդ ամբողջ գումարը, որովհետև անառակությամբ էր վարվում, ապրում և երբ որ այդ երկրում սով է սկսում, ինքը սկսում է դառնալ չքավոր և նույնիսկ ասում է տարբեր մարդկանց մոտ էր աշխատում և ասում էր օգտվում էր նրանց խոսերի կերակուրից, խոսերի կերակուր էին տալիս իրենց և մի օր կանգնում է և ասում է իմ հորս տան մեջ ինչքան մարդիկ կան
որոնք որ այսօր շատ լավ ապրում են իմ հորս տան մեջ։ Վեր գնամ եւ կանգնեմ հորս առջև եւ ասեմ. հայր, մեղա երկնքի եւ քո առաջ, որովհետեւ նույնիսկ արժանի չեմ քո զավակը կոչվելու։ Եվ գալիս է հոր մոտ։ Եվ հայրը դեռ ասում է դեռ որ չէր հասել իրեն, ասում է հայրը տեսնելով իրեն ընդառաջ է գնում։ Գրկում է նրան եւ տղան ասում է. հայր, այս պատկերը շատ եկեղեցիներում այդ հանդիպման պարկերը մեր ճարտարապետության մեջ կա, մեր մանրանկարչության մեջ կա, այս հանդիպման շատ գեղեցիկ նկար ուներ Ռեմբրանդտը, անառակ որդու վերադարձը, որտեղ շատ գեղեցիկ կերպով ներկայացնում է անառակ որդու վերադարձի այդ պահը, իր այդ չքավոր վիճակը եւ հոր ընդառաջ գնալը։ Եվ ինչ է ուզում ասել առակը մեզ, որ բոլոր նրանք, ովքեր հեռանում են Տիրոջից, նրանք արդեն գտնվում են սատանայի իշխանության մեջ, աշխարհի իշխանության մեջ, եւ աշխարհիկը նրան տանում է, եւ միայն մի պահ կանգնելով, զղջալով է, որ մենք կարողանանք վերագտնել մեր նախնական կերպը եւ կերպարը։ Եվ ես այս պահին չեմ ցանկանում այսպես մանրամասն ներկայացնել այն բոլոր հատվածները, այն համարները, որ ասում է ավետարանի մեջ, բայց կարևորագույն խնդիրը խորհուրդը նա է, սիրելի հավատացյալներ, որ ամեն մեկս այսօր մի պահ կանգնենք եւ այդ հարցը այդ մեզ ինքներս տանք, արդյոք չգնանք Տիրոջ մոտ եւ ասենք հայր, մեղա երկնքի եւ քո առաջ, որովհետեւ այսօր էլ ինչպես մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի բոլոր առակներում, պատգամներում նրանք բոլոր ժամանակների համար են ասված, բոլոր ժամանակների մեջ նրանք նորովի են ընկալվում եւ այսօր էլ են նորովի ընկալվում եւ այսօր էլ մենք հոգեպես խնդիր ունենք ինքներս մեզ հարցնելու, արդյոք մենք մեղավոր վիճակի մեջ ենք գտնվում, արդյոք մենք էլ չպիտի կանգնենք եւ անառակ որդու նման մոտենանք եւ ասենք. Տեր, մեղա երկնքի եւ քո առջև։ Ես վստահ եմ, որ շատերը ունեն այդ խնդիրը, այդ կարիքը, նամանավանդ մեր օրերին, երբ որ այս կորոնա հիվանդությունից հետո, արցախյան պատերազմից հետո հոգեբանորեն փոխվեց մեր ժողովուրդը։ Եվ այսօր մի դնգրած այսպես մի երանելի չեմ ասում, կամ երանելի բացասական իմաստով վիճակի մեջ է գտնվում։ Որովհետև մենք մշտապես շեղվում ենք Տիրոջ լուսավոր ճանապարհների ընթացքից։ Մենք ավելի շատ երկրի վրա ենք ապրում եւ մեր բնակարանը հենց անառակ որդու այն պահի մեջ է, որ անառակ որդին թողնում եւ գնում է հորից։ Գնում է եւ նյութին է նվիրում, ամեն ինչը նյութական։ Իսկ նյութը ինքը ոչնչացող, ինքը ոչնչանում է եւ միայն աստվածային սերն է, որը կարողանում է մարդուն բարձրացնել եւ դեպի հավիտենական կյանք առաջնորդել։ Այսօր մեր ապրելակերպի մեջ ամենուրեք կարող ենք տեսնել, տեսեք հիմա մի խնդիր է առաջացել հայ եկեղեցու պատմության առարկան են դպրոցից անում, բայց գիտեք հայ եկեղեցին կամ կրոնի պատմությունը, հայ եկեղեցու պատմությունը դա միայն պատմություն չէ, դա մշակույթ է եկեղեցին, եկեղեցին ճարտարապետություն է, երաժշտություն է, չէ, որմնանկարչություն է, այս ամեն ինչ որ ես քիչ առաջ ասում այդ ամբողջը մեր շատ հին եկեղեցիների պատերի վրա դուք կտեսնեք փորագրված։ Եվ շատ բաներ ինչպես Քրիստոսը առակների միջոցով էր ասում։ Չէ, Քրիստոս ասեց գնացեք, քարոզեք, մկրտեք հոր որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Եվ այսօր այդ բոլորը քարոզչական մի նաեւ նպատակ ունեն։ Մեր այն գեղեցիկ քանդակները, որոնց առարկան կամ նյութը եղել է ավետարանական պատմությունը, որովհետև մենք դրանով ենք դաստիարակվել, դրանով է որ կարողացել ենք գոյատևել ու ապրել։
Սա մի մշակույթ է, այս մշակույթը չես կարող բաժանել։ Մշակույթը մի ընդելուծված շղթայի նման է, այնտեղից մի ողականիսը կկանգնվի։ Վստահաբար եմ ասում ձեզ, մեկ ողակը հանեցիք կկանգնվելու է։ Եվ ամենակարևորագույն ողակներից մեկն է հայ եկեղեցի, որը որ դաստիարակում էր որպես քրիստոնյա հայորդի դաստիարակել խնդիր ունենալով։ Քրիստոնյա, հայրենասեր, հակառակ դեպքում կլինի այնպես ինչպես որ անարակ որդին էր։ Եվ ես վստահ եմ, որ այսօր շատ-շատերը մեզանից պիտի այս հայրենասիրական, եկեղեցասիրական այս մղումներից առաջնորդված կարողանան ապրել իրենց երկրային կյանքը։ Հակառակ պարագային անարակ որդու կրծես զավակի նման պիտի միշտ կարոտ մնան նույնիսկ այն խոզի, հա? Եվ սա շատ հրյա ժողովուրդը խոզի միշտ չի օգտագործում հենց դրա համար։ Նրանց համար ամենավատ կենդանու նիստ էր, որ ավետարանի մեջ ասվում է։ Եվ այնտեղ մի կարևոր էր մի պահ կա, որը որ խոսում է Քրիստոսի փրկagorցության մասին, որ ես ուզում եմ ասել։ Դա գիտեք որ պահն է, որ Քրիստոսի երկրորդ գալստյան մասին է խոսվում, ասում է բանը պարարտ ես մորթեց, չի ասում պարարտ ուլ կամ ոչխար մորթվեց, ասում է պարարտ ես, ինչու պարարտ ես, որովհետև այն ինչ որ պատրաստվելու էր մեկ անձի համար չէր պատրաստվելու, այդ բոլորի համար էր, բոլոր մարդկության համար էր, դրա համար ասում, խորհրդանշելով Քրիստոսի փրկagorցության խորհուրդը, որ Քրիստոս պիտի գա եւ մարդուն այս ադամական մեղքից պիտի բարձրացնի, բուն բարեկենդանում, կենդանի վայելում էր Աստծո ներկայությունը սերը, մեղ գործելուց հետո արտաքսվեց դրախտից եւ այսօր արդեն Տերը մեզ այս ճամփորդությունը շարունակելով ասում է, որ ճիշտ է մարդը մեղանչական է, մարդը մեղ գործեց, բայց Աստված միշտ սիրում է մարդուն։ Եվ ինչպես անարակ որդու հայն էր ընդառաջ գնաց իր զավակին, ասեց հացրեք այն ամեն ինչ որ ինքը ուներ, այդպես էլ յուրաքանչյուր մեկ մեղավոր, որը որ մեղ կգործի, բայց կզղջա իր կատարած մեղքը եւ Աստծուց թողություն կխնդրին, նա անպայմանորեն պիտի գտնի այդ թողությունը, Տիրոջ օրհնությունը, սերը եւ խաղաղությունը։ Ահա սիրելի հավատացյալներ, սա է այսօրվա անարակ որդու առակի խորհուրդը, որի վրա ասեն շատ լայն նյութ է ինքը բազմաթիվ անգամներ մեկնաբանված, առանցին համար կարելի է քննարկել, բայց ոչ քարոզի ժամանակ։ Պարզապես պատկանն է, որպեսզի այն մարդիկ, ովքեր որոնք որ մեծի պահոց շրջան են ապրում եւ իրոք ուզում են, որ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության, այսպես ավետիսը մաքրված, սրբված մեկը մյուսին փոխանցել, անպայման իրենց հոգու մեջ պիտի նախ ունենան հարուցյալ փրկչի ներկայությունը եւ այդ դեպքում է, որ մեր հավատացյալները մշտապես ունենան մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի օրհնությունը, սերը, խաղաղությունը, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։